խոշտանգում է ֆիզիկական կամ հոգեբանական ցավ է, որը պատճառվում է պետական պաշտոնատար անձի կողմից։ Տեսեք, մենք 2015 թվականին է խոշտանգումը քրեականացվել եւ քրեական օրենսգրքի 309.1 հոդվածով սահմանվել է խոշտանգման հանցակազմը։ Նախ մինչեւ 2015 թվականը մենք չունեինք կոնկրետ քրեականացված խոշտանգման գործադրելու համար պատասխանատվություն, ունենք միայն քրեական օրենսգրքում նախատեսված ֆիզիկական եւ հոգեբանական տարապանք, որը չէր նշվում, թե որ պաշտոնատար անձի կողմից պետք է գործադրված լինի, թե ֆիզիկական անձի կողմից պետք է գործադրված լինի, որովհետեւ ՄԱԿ-ի կոնվենցիան խոշտանգումների դեմ պայքարում հստակ նշում է, որ պետք է, եւ մենք միացել ենք ՄԱԿ-ի կոնվենցիային եւ եվրոպական կոնվենցիային, եւ այնտեղ մի շարք պարտավորություններ է դրված պետության առջեւ, որ դու պետք է քո օրենսդրությունը կատարելագործես եւ համապատասխանեցնես կոնվենցիային։ Ի վերջո մենք 2015 թվականին համապատասխանեցվեց եւ քրեականացվեց, թե պետ բոլոր առումներով ՄԱԿ-ի կոնվենցիային չի համապատասխանում 309.1 հոդվածով, որովհետեւ մենք ունենք նաեւ բաց, որի մինչեւ որոշ չի կատարվել, դա դաժան վերաբերմունքի քրեականացումն է, դաժան արժանապատվությունը նվաստացող վերաբերմունքը, որը մինչեւ որոշ դեռ քննարկումների փուլում է, մարդու իրավունքներից բխող 2018-2022 թվականների ռազմավարության մեջ նախատեսված էր նաև վատ վերաբերմունքի քրեականացումը, սակայն ցավոք սրդի ի կադար չածվեց, հիմա նոր դատաիրավական բարեփոխումների ռազմավարություն է մշակվում, ցավոք սրդի դեռ մեր քրեական օրենսգրքում, մանավանդ եթե այս փուլում մենք նոր քրեական դատավարություն եւ նոր քրեական օրենսգիրք ենք ներկայացվում, որը արդեն հուլիսից ուժի մեջ կմտնի, ցավոք սրդի դա քրեականացված չէ։ Հիմնականում եւ նաեւ այստեղ խնդիրը այն է, որ 2015 թվականից հետո մինչեւ օրս, մինչեւ վերջին ամիսը մենք խոշտանգումով որևէ մեղադրական դատավճիռ չունեինք, որ ինչ-որ մեկը խոշտանգում կատարելու համար ենթարկվեր քրեական պատասխանատվության։ Իմ գործերից մեկում Արմեն Աղաջանյանի գործն է, իրականում ինքը շատ ճանաչված գործ է, որովհետև մենք իրավապաշտպաններս շատ ենք խոսել այս գործի մասին։ Փաստերը այն է, որ Արմեն Աղաջանյանը ունեցել է առողջական խնդիրներ եւ Աղաջանյանին քրեակատարողական հիմնարկ ընդունելուց հետո բարև չտալու համար քրեակատարողական հիմնարկի աշխատակիցները խմբի կազմով ծեծի են ենթարկել եւ կարելի ասել առաջի քրեական գործերից էր, որ խոշտանգման հոդվածով հարուցվեց հատուկ քնջական ծառայության կողմից եւ գործը ուղարկվեց դատարան, սակայն ցավոք սրտի Արմեն Աղաջանյանը հետագայում հոգեկան առողջության ավան կենտրոնում ինքնասպանություն է գործել, դա էլ մի քիչ այլ թեմա է, այսօր չեմ ուզում անդրադառնամ, որովհետեւ ինքը բավականին երկար դատավարական process էր։ Ի վերջո մենք կարելի ասել այն դատական քաշքշուկներից հետո, այդ քաշքշուկները եղավ 4 տարի, 4 տարի դժողի մոր հետ մենք պայքարել ենք, որ ի վերջո բռնություն գործադրողները, խոշտանգում կատարողները ենթարկվեն քրեական պատասխանատվության, սակայն մենք առաջի փուլերում հանդիպեցինք անաշտար դատական ակտի հետ, երբ որ դատարանը ինչպես բոլոր գործերով խոշտանգումները վերավորակվում էր լիազորությունների անցում եւ անձինք համաներման ազատ էին արձակվում, եւ սակայն մենք գնացինք վճռապետ դատարան եւ վճռապետ դատարան առաջի անգամ 309.1 հոդվածով խոշտանգումով կայացրեց որոշում, որով պարտավորեցրեց, որ վերաքննիչ դատարան գործ ուղարկելով պետք է արարքին ճիշտ քրեայիրավական գնահատական տրվի, այսինքն այս գործով այն սառույցը կոտրվեց, որ խոշտանգումների գործերով պետք է լիազորությունների անցում չկիրառվի, եւ առաջի անգամ վճռապետ դատարանը մեկնաբանեց, թե որն է համարվում խոշտանգում։ Տեսեք, այստեղ տարբեր կարծիքներ հնչեցին՝ ֆիզիկական վնասվածք, հոգեբանական վնասվածք, բռնություն,
իրականում բոլորն էլ զտեղված է կոնվենցիայով պաշտպանված իրավունքների շարքում, եւ ի վերջո Ջրաբեկ Տատանը նշեց, որ եթե դու ապտակում ես անձի այդին, դա ապտակում ես նաև իր արժանապատվությանը, որովհետև այնտեղ չէին, նախաքննական մարմինը չէր հասցրել տուժողի նկատմամբ նշանակել, թե դա հոգեբանական փորձաքննություն, եւ Տատանը, Արաջայանը, վերակնիչ Տատանը դրան էր հիմնվում, որ չկա հոգեբանական փորձաքննություն, նաև չկա խոշտանգում։ Բայց Վճռաբեկ Տատանը այդ դիրքորոշումը հայտնեց, նաև ղեկավարվել է մարդու իրավունքների եվրոպական տատանի որոշումներով, քանի որ վերջի 2 տարում եվրոպական տատանի մեծ պալատը փոխել է իր դիրքորոշումը, այն ժամանակ մի ապտակը եվրոպական տատանը չէր համարվում որպես խոշտանգում, այստեղ կարևոր է նպատակը, թե ինչ նպատակով է անձի նկատմամբ բռնություն գործադրվում, եւ ուրախալի է նաեւ, որ իմ մասնագիտական գործունեության ժամանակ նույն նշված Վճռաբեկ Տատանի որոշումը արդեն իսկ օգտագործվում է ազգային անվտանգության ծառայության կողմից, քանի որ ինքը քնճական մարմինների կողմից որպես նախատեպային իրավունք, այսինքն մենք կարողացանք այդ սառույցը կոտրել, եւ ի վերջո արդեն ոչ իրավաբան լինելով, այդ որոշումը կարդալով մենք հասկանում ենք, թե որն է համարվում խոշտանգում։ Խոշտանգման սահմանումը որն է համարվում, 3 սահմանում է տալիս, խտրական վերաբերմունք, ցուցմունք կորզել եւ պատժելու նպատակ։ Հիմնականում պրակտիկայում ցուցմունք կորզելը չէ, հիմնականում քնճական բաժիններում խոշտանգումները տեղի չունենում, հիմնականում երբ որ անձին բերման են ենթարկվում, եւ բերման ենթարկելու ժամանակ ոստիկանության կամ պաշտոնատար այլ անձանց կողմից կործադրված գործողություններն են, նաեւ լինում են ցուցմունք կորզելու դեպքեր եղել են, նաեւ ես ունեմ այլ քրեական գործով կին պաշտպանյալ, որտեղ որ նրանից հոգեբանական ճնշումների առումով կորզվել է եւ իրեն ցանգալի ցուցմունքն են ստացել, բայց հիմնականում լինում է պատժելու նպատակը։ Հիմնականում պրակտիկայում սենց է գնահատվում պատժելու նպատակը, ինչ որ անձը պետք է բերման ենթարկվի կամ կասկածվի հանցագործության կատարման մեջ, որ նրան ձեզի ենթարկելու արդյունքում համարվի խոշտանգում, բայց Արմեն Աղաջանյանի գործով Վճռաբեկ Տատանը նշեց, որ նպատակը կարևոր չէ, ինչին է ուղված, կարևոր է, թե ոստիկանները ինչ ուժ են գործադրում կամ տևողությունը ինչքան է լինում այդ բռնության, որովհետև շատ գործերով հնարավոր է ծեծի ենթարկեն անազատության մեջ գտնվող անձանց, բայց մարմնական վնասված չլինի։ Այստեղ առաջի տեսանկյունից նայում ես, մտածում ես, որ խոշտանգում չկա, բայց նաև մենք ունենք հոգեբանական տառապանքի վերաբերյալ ընդդացակարգ, որը հետագայում կխոսենք։ Այստեղ խոշտանգումների թեմ կոնվենցիան է սահմանում, թե միջազգային ստանդարտներով ինքը ինչ բնորոշում է տալիս խոշտանգմանը, սա ՄԱԿ-ի կոնվենցիան է խոշտանգումների թեմ, եւ այստեղ հիմնականում այս կոնվենցիայի հոդվածի համաձայն 2015 թվականին քրեականացված խոշտանգումը, այնտեղ կոնկրետ ասում է պատժելու նպատակ, խտրականության ենթարկել կամ երրորդ անձից տեղեկատվություն կորզել, կամ երրորդ անձին ինչ-որ մի քանի հոգով են լինում, ծեծի են ենթարկում, որ երրորդ անձի մոտ վախի մտնոլոր ստեղծվի, և նա տա ցուցմունք խոստովանական լինում է, կարող է դալինել ինչպես վկայի նկատմամբ, այնպես էլ կասկադյալի։ Պրոստը այս տերմինները, քանի որ իրավաբաններ չէ, ներկայացնեմ, թե քրեական դատավարությունով ով է համարվում վկա։ Վկան այն անձն է, ով որ ականատես է եղել հանցագործության դեպքին կամ իմացել է երրորդ աղբյուրից, պարտադիր չէ, որ վկան լինի հենց ականատես հանցագործության կատարմանը, կարող է նաև ինքը երրորդ անձից տեղեկատվություն ստանա, թե դեպքի վերաբերյալ, թե ինչ դեպք է տեղի ունեցել։ Երբեմն եվրոպական դատարանը սահմանում է, որ դժվար է
գնահատել խոշտանգման դաժան անմարդկային նվաստասով վերաբերմունքի տարանջատումը, սակայն այնուամենայնիվ Եվրոպական դատարանը նշել է, որ խոշտանգումների դաժան արժանապատվությունը նվաստասով վերաբերմունքի, երբ որ վերաբերմունք է դրսևորվում պետության կողմից, այս դեպքում պետական պաշտոնատարան զանց կողմից է այդ բռնությունը կամ անմարդկային վերաբերմունքը գործադրվե, այստեղ պետք է տարանջատել, արդյոք սա խոշտանգում է, թե արժանապատվությունը նվաստացնող վերաբերմունք, որովհետև խոշտանգման դեպքում պարտադիր սահմանվում է կոնկրետ գործողությունը և դիտավորությունը, իսկ անմարդկային վերաբերմունքը կարող է լինել նաև ուղղակի դիտավորությամբ կարող է չլինել, օրինակ վերցնենք քրեակատրողական հիմնարկները, երբ որ անձը պահվում է անմարդկային պայմաններում, ասենք այնտեղ ունեցել ենք քրեակատրողական հիմնարկներում, երբ որ ժամով են քնել, որովհետև մաճակալների թիվը չի համապատասխանել կոնկրետ խցի դատապարտյալների թվի հետ, կարող է եղել է 4 մաճակալ, բայց եղել են խցում 8 անձ անազատության մեջ գտնվող, այսինքն նաև եղել է, որ սեղանների վրա են դատապարտյալները փորձել քնել կամ հատակին են փորձել քնել, դա արդեն իսկ հանգեցնում է արժանապատվությունը նվաստացնող վերաբերմունքի, թե պետությունը ուղղակի դիտավորություն չի ունեցել ենթադրյալ տուժողների նկատմամբ նման վերաբերմունք դրսևորելու, բայց այս արժանապատվությունը նվաստացող վերաբերմունքը, դաժան վերաբերմունքը նաև հանգեցնում է դրան, որ նաև տեղի ունեցել 3-րդ հոդվածի խախտում. Մարդու իրավունքների Եվրոպական կոնվենցիայի 3-րդ հոդվածը սահմանում է, որ ոչ մի պարագայում անձը անազատության մեջ գտնվող կամ բանակում կամ փակ հաստատությունում հոգեկան առողջության պահպանման կենտրոնում ոչ մեկը պետք է խոշտանգումների դաժան արժանապատվությունը նվաստացնող վերաբերմունքը չի ենթարկվել։ Դա նշանակում է, որ կապ չունի այստեղ ուղղակի դիտավորությունը կամ անուղղակի դիտավորությունը, պետությունը պետք է ջանքեր գործադրի, որպեսզի որևէ մեկը անազատության մեջ գտնվելու ընթացքում կամ փակ հաստատություն գտնվելու ընթացքում չի ենթարկվի դաժան անմարդկային արժանապատվությունը նվաստացնող վերաբերմունքի, թեպետ այդ շեմի հաղթահարումը, որ դա դիտարկվի խոշտանգում, դժվար է ապացուցելը, բայց այնուամենայնիվ Եվրոպական դատարանը նշում է, որ եթե այդ պայմաններն են և այդ պայմանները շատ հեշտությամբ կարելի է ապացուցել, նաև ահազանգ մարդու իրավունքների պաշտպանի գրասենյակ, ինչպես գիտեք, մարդու իրավունքների պաշտպանի արագարձագանքման խումբը իրավունք ունի ցանկացած ժամի, ցանկացած պահի մտնի ցանկացած խուց կամ ոստիկանական բաժին և տեսանկարանում և լուսանկարանում անի, որի արդյունքում հետագայում կարող է ապացուցվել այդ վերաբերմունքը, որը դրսևորվել է տուժողների նկատմամբ։ Օրինակ, նաև խոշտանգումների և այդ վերաբերմունքի գործերով կարևոր է տուժողների նկատմամբ արտարտադակնությունը, տուժողների փոխադուցումը, այն դեպքերում, երբ որ ասենք բռնություն գործադրողին դատապարտեցիր և այդ անձը գնաց քրեակատարողական հիմնարկ, բայց դու տուժողին համապատասխան փոխադուցում չտվեցիր, դա արդեն հանգեցնում է նորից 3-րդ հոդվածի խախտմանը և տուժողները այդ մասով կարող է գնան Եվրոպական դատարան և հայցեն պետության կողմից ենթադրյալ իրավունքի խախտման փաստի ճանաչումը, որովհետև եթե կոնվենցիայով պաշտպանված իրավունք է, ապա այդ իրավունքը նաև պետք է Եվրոպական կոնվենցիայով պետությունը հնարավորություն տա փոխադուցման։ Մենք ունեցանք Սահմանադրական դատարանի որոշում, երբ որ 3 հոդվածներով արդենի Սահմանադրական դատարանը սահմանել է, թե որ հոդվածների դեպքում տուժողները իրավունք ունին ստանալ բարոյական վնասի փոխադուցում։ Գիտեք, ոչ բոլոր գործերով է հնարավոր բարոյական վնասի փոխադուցումը ստանալ, հիմնականում Սահմանադրական դատարանը ճանաչել է 3-րդ հոդվածի, այսինքն խոշտանգումների զերծ մնալու իրավունքի 5-րդ հոդվածի ապօրինի ձերբակալում և կալանավորում և արտարտադակնության իրավունքի խախտումների դեպքում տուժողները հնարավորություն կունենան
դիմելու պետությունից եւ ստանալու բարոյական փոխադրություն, բայց այն դեպքում, երբ որ փաստական հանգամանքներով կամ տադական ակտերով հիմնավորվում է, որ քո իրավունքը ճանաչվել է, երբ որ անձը ենթարկվում է խոշտանգման, բայց տադական ակտերով չի հիմնավորվում խոշտանգման փաստը, բնական է, անձը չի կարող պետությունից փոխադրություն պահանջել։ Երբ որ պետք է տադական ակտով Հայաստանի Հանրապետության կողմից ճանաչվի խոշտանգման կամ ապօրինի ձերբակալման կամ արտարտադրական իրավունքը, նոր կարողանա զոհը կամ տուժողը ստանա համապատասխան փոխադրություն պետությունից, բայց կոնկրետ գումարի չափ բարոյական վնասի փոխադրման դեպքում չի սահմանվում, հիմնականում այդ չափը դիտարկվում է եվրոպական դատարանի որոշումներով, թե եվրոպական դատարանը ինչ չափով է գնահատել այդ տառապանքի կամ ցավի ուժգնությունը, որը գործադրվել է տուժողի նկատմամբ։ Ընդհանուր արգելքի մասին նոր ես ձեզ ներկայացրեցի իրավունքի խախտումները, և միջազգային իրավունքով պաշտպանվում է խոշտանգումների ձեռք մնալու իրավունքը, խոշտանգում արժանապատվությունը նվասանցող վերաբերմունք կամ այլ պատիժ, դրա մեջ մտնում է 3-րդ հոդվածով արգելված արարքը, կոնկրետ պետք է այդ բռնությունը գործադրած լինի պետական պաշտոնատար անձ լիազորություններից օժտված, որ դուք ասում եք ինքնապաշտպանություն, ինքնապաշտպանությունը կարող է լինել սովորական ֆիզիկական անձանց միջև, հնարավոր է նաև այն էլ լինի, երբ որ ոստիկանը բռնություն է գործադրում, քաղաքացին փորձում է ինքնապաշտպանվել, բայց այստեղ կոնկրետ նպատակ կա պատժելու նպատակով, ցուցմունք կորզելու նպատակով կամ երրորդ անձից տեղեկատվություն ստանալու։ Հիմա օրինակ վերցնենք ինչ որ ահաբեկչություն է նախապատրաստվում և պետության ազգային անվտանգությունը բացահայտում է կազմակերպիչներից ինչ որ մեկին հայտնաբերում են, հիմա ինչ որ ձևով պետք է այդ ահաբեկչությունը կանխվի և ազգային անվտանգությունը քայլեր է ձեռնարկում, որ փորձեն այդ կանխվի, բայց իրենց մոտ չի ստացվում։ Հիմա միակ ելքը այն է, որ պետք է այդ անձի ցուցմունք կորզեն և կարելի ասել բռնությունով պետք է այդ տեղեկատվությունը ստանան, որ կանխվի, այսինքն այստեղ նժարին դրված է հազարավոր անձանց կյանքեր և խոշտանգման ենթադրյալ անձի խոշտանգումների ձեռք մնալու իրավունքը։ Հիմա ըստ ձեզ պետք է ահաբեկչությունը կանխելու համար այդ ենթադրյալ կասկադյալին խոշտանգեն, որ ահաբեկչությունը կանխվի, թե պետք է ահաբեկչություն տեղ ունենա, խոշտանգում չլինի։ Իրականում, երբ որ մենք խոսում ենք իրավունքների մասին, գոյություն ունեն բացարձակ իրավունք և ոչ բացարձակ իրավունք, օրինակ կյանքից զրկելը, ըստ ձեզ ինքը համարվում է բացարձակ իրավունք։ Բայց լինում է, չէ՞, որ սպանություն է կատարվում։ Ասենք հանցագործություն է կատարվում, ոստիկանությունը նախազգուշացնում է, չկանգնելու դեպքում կկրակենք, հետո 3 անգամ զգուշացնելուց հետո վնասվածք է պատճառում, որի արդյունքում հնարավոր է անձի մահ։ Այստեղ ոստիկանը իրավունք ուներ բան կրակելու, թե պետք է պաշտպաներ կյանքի իրավունքը։ Հիմա այստեղ ինչ հասկացանք, որ կյանքի իրավունքը ինքը բացարձակ իրավունք չէ, հնարավոր է կյանքի իրավունքը պատերազմական ժամանակ շեղումներ, հնարավոր է նաև անհրաժեշտ պաշտպանության ժամանակ կյանքի իրավունքից ենթադրյալ տուժողի նկատմամբ ոտնցուկություն կամ անհրաժեշտ պաշտպանության ժամանակ, իսկ ինչի ես հենց այդ տերորիստական ակտը բաներեցի, որպես օրինակ բերեցի, որևէ պարակայում ինքը խոշտանգումների ձեռք մնալու իրավունքը համարվում է բացարձակ իրավունք, և որևէ պարակայում, թեկուզ տերորիստական ակտ կանխելու կամ պատերազմական
դրության ժամանակ որևէ մեկը պետք է խոշտանգումների դաժան արժանապատվությունը նվաստացող վերաբերմունքի պետք է չընտարկվի։ Իսկ կյանքի իրավունքի նկատմամբ ոտնձգությունը թեպետ նորից պետության կողմից պաշտպանվում է Եվրոպական կոնվենցիայի առաջի հոդվածն է, դա կյանքի իրավունքի պաշտպանությունը։ Օրինակ, ես որ նշեցի Աղաջանյանի գործը, երբ որ խոշտանգումից հետո Աղաջանյանը հոգեկան առողջության պահպանման կենտրոնում ինքնասպան էր եղել, բայց այդ հարցը դեռ ինքնասպան էր եղել, թե այլ միջոցներով կյանքի նկատմամբ ոտնձգություն էր եղել, այստեղ նաև երբ որ կյան փակ հաստատություններում է այդ ինքնասպանությունները լինում, նաև մենք բանակում ունենք դեպքեր, որովհետև միշտ նշվում է, որ զինվորները ինքնասպան են եղել, կախված են գտե, իրականում ստեղ արդեն իսկ պետությունը կրում է պոզիտիվ պարտականություն կյանքի իրավունքի ոտնձգության դեպքով իրականացնելու արդյունավետ քննություն։ Երբ որ դու միայն դիտարկում ես այդ մի փաստը, որ հոգեկան առողջության պահպանման կենտրոնում անձը ինքնասպան է եղել և այդպիսով փակում ես գործը, կասեցնում ես կամ կարջում ես, չես նշանակում տարտաբժշկական փորձակնություն, մանրակրկիտ քննություն չի իրականացվում, դա նշանակում է, որ պետությունը չի կատարել իր պոզիտիվ պարտականությունը և այդ հիմքով իրականում թե խոշտանգումների գործերով, թե կյանքի իրավունքի ոտնարարման գործերով մենք ընդդեմ Հայաստանի Հանրապետության բազմաթիվ գործեր ունենք, այս վերջերս էլ Ադրբեջանի գործողությունների հետևանքով Եվրոպական դատանից որոշումներ ունենք, որ շատ դեպքերում գերիները ազատ արձակվեցին, հենց նաև դա էր նպաստել, որ տուժողների գործերով պետությունն էր դիմել Եվրոպական դատան ընդդեմ Ադրբեջանի, այդ պատճառով նաև թե քարորիա պատերազմի ժամանակ, թե վերջի պատերազմի ժամանակ իրականում նաև եղել է խոշտանգումներ Ադրբեջան հակառակ կողմի պետության կողմից նման ոտնձգություններ, ու ընդուպ նաև հիշում եք, երբ որ միջազգային դատան էր Հայաստանի Հանրապետությունը դիմել, նաև այդ փաստն էր վիճարկում խոշտանգումների ներս մնալու իրավունքը, որը բացարձակ իրավունք էր, նույնիսկ պատերազմական թրության ժամանակ կամ ապեկճական ակտի կազմակերպման ժամանակ որևէ մեկը պետք է չընտարկվի դաժան արժանապատվությունը նվաստացող վերաբերմունքի։ Թեպետ այս մասով Եվրոպական իրականում, այո, շատ վիճելի են, որովհետև Ամերիկյան Միացյալ Նահանգները իրանք չեն միացել այս կոնվենցիային և գտնում են, երբ որ ահաբեկչություն է տեղի ունեցել, պետք է նաև կանխվի։ Իսկ Եվրոպական կոնվենցիան, որը անտամպետությունները միացել են, գտնում են, որ որևէ պարակային պետք է խոշտանգումներ չլինեն։ Այսինքն սա նշանակում է, որ նաև Հայաստանի Հանրապետությունն է միացել այդ կոնվենցիա, մարդու իրավունքների Եվրոպական կոնվենցիային, ՄԱԿ-ի կոնվենցիային, և որևէ դեպքում խոշտանգումները արգելվում է, դաժան արժանապատվությունը նվաստացող վերաբերմունքը դա համարվում է բացարձակ իրավունք, ոնց որ ստրկությունից ներս մնալու իրավունքն է համարվում բացարձակ, ոչ շատ Եվրոպական կոնվենցիայով պաշտպանված իրավունքներն են համարվում բացարձակ իրավունք, բայց գոնե առնվազն ստրկությունից ներս մնալու իրավունքը և խոշտանգումներից ներս մնալու իրավունքը բացարձակ իրավունք է։ Իմացեք, որ որևէ պարակայում խոշտանգում չի կարող գործադրվել, որևէ ձևով չի կարող խրախուսվել, նույնիսկ երբ որ կան այդպիսի կարծատիպեր, նաև թե ոստիկանների, թե քննջական մարմինների կողմից, որ ասում ես խոշտանգում է տեղ ունեցել դաժան վերաբերմունք, դե ինքը բան է, հանցագործ է, բայց այստեղ պետք է չնայենք անձի կատարած արարքին, այլ պետք է նայենք ընտածակարգին, արդյոք համապատասխան ապացույցները ձեռք է բերվել անձի մեղքը հաստատելու, թե խոշտանգման կամ արժանապատվությունը նվաստացող վերաբերմունքի արդյունքում է դա կորզվել, որովհետև շատ գործեր, երբ որ մենք նայում ենք, նույն այդ խոստովանական ցուցմունքների հիման վրա է հարուցվել և անձը դատապարտվել է, բայց երբ որ ինքնախոստովանական միայն ցուցմունք է լինում, դա արդեն իսկ հնարավոր է 3-րդ հոդվածի արգելքի
տակ մտնել եւ երրորդ հոդվածով նախատեսված քննություն իրականացնել։ Իրականում, եթե պրակտիկան նայենք, ոչ թե զուտային ինչ որ գրված է գրքերում կամ դատական ակտերում, հիմա առավել քննությունները դժողները այն ժամանակ մոտ 10 տարի կամ ավել այդ ժամանակ դժողները չէին փորձի բարձրացնել, որ նրա ենթարկվել են խոշտանգումների, ցուցմունքները կորզվել է, բայց հիմա ավել հիմա էլ իրականում կա այդ խնդիրը, երբ որ դժողները չեն բարձրացնում, որ նրանք ենթարկվել են անմարդկային վերաբերմունքի, որովհետև տարիներ շարունակ զեկույցն մարդու իրավունքների վերաբերյալ զեկույցներով փաստվում է, որ շատ դեպքերում նաև դժողները ճնշումների են ենթարկվում, նաև այն դժողները ավելի խոցելի են լինում, երբ որ նրանք գտնվում են անազատության մեջ։ Այսինքն բոլոր լծակները լինում է, որ դժողների վրա ճնշում գործադրեն եւ դժողները չկարողանան իրենց փողոքներ շարունակեն։ Իրականում իմ պրակտիկայում էլ եղել դեպքեր, երբ որ անձինք ենթարկվել են խոշտանգումների, ակնհայտ մարմնական վնասվածքներ կան, դժողները հայտարարում են, որ նրանք վայր են ընկել կամ ինքնավնասում են կատարել, արդյունքում եթե դժողի բողոք չկա, նաև քնճական մարմինները տանում են նրան, որ գործը փակեն կամ կասեցնեն։ Այստեղ կոնվենցիան ասում է պետություն, բայց պետության կողմից լիազորություն է ստացած պաշտոնատար անձանց մասին խոսք, այսինքն այս դեպքում ոստիկանություն, քրեական հիմնարկի աշխատակից կամ զորամասերում զինվորների նկատմամբ արդեն հրամանատարական կազմ կամ պաշտոնատար անձ, ով որ լիազորություններ ունի, օժտված է որոշումներ կայացնելուց։ Իսկ ընդդեմ Հայաստանի Հանրապետության կամ այլ պետության, երբ որ որոշում է կայացում, այստեղ եվրոպական դատանը չի նայում անատի գործողություններին, այստեղ պետությունն է կրում պատասխանատվություն եւ պետությունը տալիս է փոխադուցում դժողին։ Եվրոպական դատանը չի ասում կոնկրետ ոստիկանի գործողությունը կամ կոնկրետ դատավորի, որ ասենք արտահայտություն չի իրականացրել, կոնկրետ եվրոպական դատան, երբ որ դու գանգատես ներկայացնում, ընդդեմ Հայաստանի Հանրապետության ես ներկայացնում, ոչ թե Հայաստանի Հանրապետության պաշտոնատար անձի։ Այստեղ, այսինքն, եվրոպական դատանում հանդես է գալիս պետությունը որպես կողմ, ոչ թե անատ դատավորը կամ պաշտոնատար անձը։ Հա, Պաոստային ֆոնդից է այդ վճարումը կատարվում դժողներին։ Ինչ են։ Կոնվենցիայով, եվրոպական դատանին դատակարգերով, երբ որ պետության դեմ որոշում է կայացվում, պետք է պետությունը փոխադուցում կատարի, չի կարող պետությունը չկատարել։ Երբ որ փոխադուցումը չի կատարում, 6 ամսվա ընթացքում եվրոպական դատանը նշում է, որ պետք է կատարես։ Երբ որ չի կատարվում, դիմում է համապատասխան եվրոպական դատան նախարարների կոմիտե կա, նշում է, որ պետությունը չի կատարում իր պարտավորությունը ու չի պատճառվում, նաև չկատարման դեպքում պետության նկատմամբ սանկցիաներ, սանկցիաների կիրառում, ինչպես տեսակ, բանում Ռուսաստան Եվրոխորհրդից հեռացվեց, նաև հիմա իրականում էսի շատ մարդու իրավունքների տեսանկյունից վտանգավոր է, որովհետև երբ որ Ռուսաստանին դու հեռացնում ես Եվրոխորհրդից, նաև Ռուսաստանում տեղի ունեցող դեպքերով Ռուսաստանի քաղաքացիները այլևս չեն կարող դիմել եվրոպական դատան։ Այսինքն պետությունը ինչ կան քո իրավունքը խախտում է, կարող է պետությունը չվերականգնի ու քո խախտված իրավունքը մնա չպաշտպանված։ Այսինքն եվրոպական դատանի իմաստը նրանով է կայանում, երբ որ քո իրավունքի խախտումը ճանաչվում է, միայն այստեղ փոխադուցումների խնդիրը չէ, այլ նպատակը այն է, որ քո օրենսդրությունը կատարելագործես, պրակտիկատ փոխես։ Մենք մոտ մի քանի տարի առաջ ունեցանք Բայացյան ընդդեմ Հայաստանի Հանրապետության կորս, երբ որ անձը բաներ այլ
կրոնական կազմակերպության ներկայացուցիչը, երբ հրաժարվում էր, այլեն նա պնդում էր, որ իր նկատմամբ պետք է կիրառվի այլընտրանկային քաղաքացիական ծառայություն, հրաժարվելով զենք գրելուց կամ զենքով սահմաններ պաշտպանելուց, Բայացյանի նկատմամբ քրեական գործ հարուցվեց և Բայացյանը դադապարտվեց նրա համար, որ ինքը չի հրաժարվում է զինվորական ծառայություն անցնելուց և ծառայելուց։ Հետագայում այդ գործը գնաց Եվրոպական դատարան, նույնիսկ դատավորները դատական նիստի ժամանակ ասել էին Բայացյանին, եթե դու հիմա համաձայնվես, որ գնում ես ծառայելու, մենք քեզ քրեական պատասխանատվության չենք ենթարկի։ Բայացյանը գնաց հասավ Եվրոպական դատարան, Եվրոպական դատարանը ասաց, որ դու չունես այլընտրանկային ծառայություն, միայն կրոնական համոզմունք ունեցող անձանց համար պայմաններ չի ստեղծված, և դրա հիման վրա մենք ունեինք այդ ժամանակ այլընտրանկային ծառայություն, բայց ոչ քաղաքացիական։ Այսինքն անձը զորակոչվում էր որպես կրոնական կազմակերպության ներկայացուցիչ, բայց դու էլի ստիված նույն ծառայությունը իրականացնում, պայմաններ սահմանված չէ, և իրավագիրար պրակտիկան ընդհանրապես փոխվեց Հայաստանի Հանրապետությունում, ներդրվեց այլընտրանկային քաղաքացիական ծառայություն, ու այլևս նման խնդիրների առջև չկանգնեց, որ անձը կրոնական համոզմունք ունի ու պետք է գնա սովորական ծառայություն իրականացնի, ու բավականին պետական բյուջեից գումարներ դուժող կողմին տրամադրվեց, այսինքն հնարավոր էր նաև այդ իրավակիրար պրակտիկան փոխվեր, և Հայաստանի Հանրապետությունը այդքան դուժող կողմին գումար չվճարեր։ Իրականում փոքր գումարների մասին չէ խոսքը, բավականին մեծ գումարների մասին է, եվրոյով է վճարումը կատարվում համապատասխան Հայաստանի Հանրապետության դրամով, և իրականում նաև հոշտանգումներով մենք ընդդեմ Հայաստանի Հանրապետության ունենք 12-ից ավել կայացված դատական ակտեր Եվրոպական դատարանից, բայց մինչև վերջերս չունենք որևէ պաշտոնատարանց, ով որ ենթարկվեր քրեական պատասխանատվության, կարելի ասել առաջի գործերից էր, որ Արմեն Աղաջանյանի գործով պաշտոնատարանը ենթարկվեց հենց խոշտանգման կատարման համար քրեական պատասխանատվության։ Եվ քրեական օրենսգրկում իրականում շատ ծանր պատիժ է նախատեսում խոշտանգումների համար, ընդուպ երբ որ խմբի կազմով է կատարվում, նաև մինչև 7 տարուց ավել պատասխանատվություն է նախատեսում, այսինքն նաև սա գալիս է սպանության հանցակազմին, որովհետև շատ դեպքերում սպանության գործերով 8 տարի կամ 7 տարի են տալիս որպես ազատազրկում, նաև շատ իրավակիրար պրակտիկայում իմ կարծիքով դատավորները և քնչական մարմինները դրանից էին կաշկանդվում, իրականում շատ պաշտոնատար անձին տարբեր համաժողովների ժամանակ ասել են խոշտանգումը ինչ է, որ խոշտանգման համար մարդուն 7 տարի ազատազրկման ենթարկեց, բայց իրականում երբ որ սենց ոչ իրավապան լինելով ես նայում, թե ինչ է խոշտանգումը, ասում ես կարողը մի հատ ապտակ կամ երկու հատ ապտակ են ասել, կամ մարմնական վնասվածք է անձստացը, դա բուժվում և անցնում է։ Իրականում դա այդպես չէ, որովհետև խոշտանգման զոհերի մոտ, ով որ ինչ-որ մի ժամանակահատվածում ենթարկվել է խոշտանգման, այդ ուղեկցվում է ամբողջ կյանքի ընթացքում, և այդ վերապրումները, ցավը, հոգեբանական տառապանքը անձին ուղեկցում է իր ամբողջ կյանքի ընթացքում, ու այստեղ նաև կարևոր է հոգեբանական ծառայությունը, հոգեբանների հետ աշխատելը։ Նաև երբ որ մենք անդրադառնանք, անցնենք ֆիզիկական ցավից հոգեբանական տառապանքին, ինչպես նշեցի, պարտադիր չէ, որ լինի միայն ֆիզիկական վնասվածք անձի մոտ, որ փաստես կամ ապացուցես, որ տեղի ունեցել խոշտանգում։ Իրականում նաև կարող է լինել հոգեբանական տառապանք, ես մի հատ գործ ունեմ, երբ որ դեպքը 12 տարի առաջ է եղել, հակագազով անձի ցուցմունք են կորզել, և այդ անձը հիմա դատապարտված է, և քրեական տրողական հիմնարկում է գտնվում,
երկու տարի առաջ տեսանյութ է հայտնվում, որտեղ որ երևում է, թե ինչպես են տուժողին հակագազով ծեծում և հետագայում կորզում ցուցմունքները, որը դրված է դատական ակտերով իր ինքնախոստովանական ցուցմունքի իման վրա։ Հիմա քրեական գործը վերապացված է և արդեն լիազորությունների անցման հոդվածով գործը ուարգվել է դատարան։ Այստեղ խնդիր է առաջանում, թե 12 տարի առաջվա գործը ոնց հիմա բացահայտեց, դեպքից անցել է 12 տարի, փաստերը, միայն տեսանյութն էլ, թե ինքը բավարար աբացույց չէ, որովհետև տեսանյութը շատ վատ որակով է նկար։ Համացանցում տեղադրվել է, ի վերջո պարզվեց, թե տուժողը ով է, և հիմա լիազորությունների անցումով քրեական գործը ուղարկված է դատարան և գտնվում է դատաքննության փուլում։ Այսա հիմա հարց է ծագում, թե հա, իրականում հիմա այլ հոդվածով է նստած, բայց հակագազի այդ գործը հիմա փաստացի գործը վերապացված է և պաշտոնատար անձին գտնվում են մեկը, մի պաշտոնատար անձովը բռնությունն է գործադրել, կընդնվում է արդեն թոշակի անցած պաշտոնատար անձը, իսկ մի ամբաստանյալը չնշեմ, որ ոստիկանական բաժնի ոստիկանապետ է, հիմա իր լիազորությունները կասեցված է։ Հիմա այսեղ խնդիրը այն է, որ 12 տարի անց հոգեպանական փորձաքնության արդյունքում հնարավոր է պարզել անձը, քանի որ այդ ժամանակ ոչ իր նկատմամբ նշանակվել է դատաբժշկական փորձաքննություն, իր մարմնի վրա առկա մարմնական վնասվածքները չի ֆիքսված, այսինքն դա հիմք է տալիս ենթադրելու, որ մենք հիմա եթե չունենանք հոգեպանական աբացույց, հոգեպանական տառապանքի վերաբերյալ աբացույց, կարելի ասել, որ այս գործը նաև չի պատճառվում, որ դատարանում արտարացման դատական ակտ կլինի մեղադրյալների նկատմամբ։ Հիմա ասածս ինչ է, այս օրինակը բերեցի, որ շատ կարևոր է հոգեպանական տառապանքի վերաբերյալ աբացույցը, որ ոչ միայն պետք է ֆիզիկական վնասվածք լինի, այլ նաև հոգեպանական տառապանքի վերաբերյալ պետք է փաստաթղթավորվեն անձի հոգեպանական ճնշումները, թեպետ ֆիզիկական վնասվածքը նաև կարող է ստեղծել հոգեպանական տառապանք անձի մոտ, դա միանշանակ չէ, եվրոպական դատարանն էլ է իր դատական ակտերով նշել, որ երբ որ անձը ստանում է ֆիզիկական վնասվածք, նախ պետք է գործի փաստական հանգամանքներին տեսնես, ինչ միջամտություն է տեղի ունեցել, որովհետև ոչ միայն ծեծի են ենթարկում, այլ այնտեղ նաև սեռական բնույթի այլ գործողություններ է կատարվում տուժողների նկատմամբ, կոնկրետ տուժողի ցուցմունքը պետք է արդենից բավարար լինի նշանակելու համապատասխան փորձաքննություն և պարզվի, թե ինչ եղանակ է գործադրվել, ինչ գործիքներ են, հիմնականում տեսեք նշեցի հակագազ, դա մի գործիքի տեսակ է, որը որոշել են, որ հակագազ պետք է անցնեմ տուժողի գլխին, որ տուժողը, չգիտեմ, շնչահեղձ լինի և ի վերջո այդ ապրումների արդյունքում կարողանան իրենից ցուցմունք կորզեն։ Նաև այստեղ տեսեք նշեցի անուղակի վերաբերմունքը տուժողի նկատմամբ, երբ որ տուժողը գտնվում է անազատության մեջ, օրինակ այստեղ օրինակ եմ նշել արտաքին աշխարհի հետ կապը, երբ որ պարբերաբար տուժողը զրկված է լինում անազատության մեջ գտնվելու ընթացքում արտաքին աշխարհի հետ կապից, այսինքն հարազատների հետ շփում կամ հեռախոսազանգի արկելք, որովհետև շատ քրեական գործերով, երբ որ մեղադրանքներ է առաջադրվում, քննիչով որոշում է կայացնում կապը արտաքին աշխարհի հետ, հեռախոսակապը, նամակագրական հեռախոսային կապը սահմանափակել և արգելանք դնել, բայց այդ արգելանքը ինքը չի կարող տևական ժամանակ լինի, որովհետև հնարավոր է տուժողի մոտ այդ հոգեպանական վիճակները ստեղծվեն և ուղղակիորեն, եթե այս վիճակը շարունակվում է, սա կարող է դիտարկվել որպես անմարդկային վերաբերմունք և տուժողի նկատմամբ հոգեպանական ճնշում։ Սա էլ հիշում եք, որ խոսեցի անմարդկային վերաբերմունքի, որը միանշանակ չի կարող խոշտանգում դիտարկվել, բայց նորից կարող է երրորդ հոդվածի
լույսի ներքո հետագայում եվրոպական դատարանում քննարկման առարկա դառնալ, արդյոք այդ արտաքին կապի դժոխ մեղադրյալին կամ կասկածյալին արտաքին կապի զրկելը չի հանգեցնի երրորդ հոդվածով պաշտպանված իրավունքի լույսի ներքո։ Այսինքն պարտադիր չէ անձին ծեծի ենթարկեն կամ ցուսմուն կորզեն, որ դա համարվի խոշտանգում։ Օրինակ հացադուլի, երբ որ դատապարտյալը հայտարարում է հացադուլ, պետությունը այնտեղ կոնկրետ չափանիշներ կան միջազգային իրավունքի տեսանկյունից, պետք է անձին առանձնացնես, պետք է թույլ չտաս, որ ինչ որ նույն խցում գտնվի, ինչ որ իր խցակիցներն են, որ նրանք հաց ուտեն, դու է տեսնել։ Իրականում այդ հոգեբանական տառապանք է, երբ որ անձը ինչ-ինչ հանգամանքներից ելնելով հացատուլ է հայտարում, բայց դու շարունակում ես թողնես այդ նույն խծում անձին ու տեսնում է, թե իր խծակիցները ինչպես են հաց ուտում, սնվում կամ ջուր օգտագործում, որովհետև լինում է հացատուլ և ջրատուլ, երբ որ անազատության մեջ գտնվող անձին հայտարում են, դա պարզապես ուղակի խոշտանգում է, երբ որ քրեակատարական հիմնարկի աշխատակիցները հնարավորություն չեն ընձեռնում անձին այլխուս տեղափոխվելու։ Բայց հիմնականում պրակտիկան այն է, երբ որ անձը հայտարարում է հացատուլ, պարտադիր դիմում է ներկայացում քրեակատարողական ծառայությանը, որ այս հարցի շուրջ ինքը հացատուլ է գնում։ Նույնիսկ օրինակ, որ նշեցի Արմեն Աղաջանյանին, Արմեն Աղաջանյանին ծեծի ենթարկելուց հետո Արմեն Աղաջանյանը այնքան վատ առողջական վիճակում է եղել, նախ ինքը հաստաղին Արմեն Աղաջանյանի դրսում է եղել, այդ ժամանակ, երբ որ ծեծել են, նաև իր հաստաղին է վնասվել, և այդ այրան և թարախի մեջ դուժողը չի ստացել պաշարժ բուժօգնություն, այդ վիճակով դուժողը ստիված դիմում է գրել, որ ջրատուլ և հանցատուլ է իրականացնում, ու դա էլ է հանգեցրել վճռապետ դատարանին, որ տևական ժամանակ Արմեն Աղաջանյանը նույնիսկ ծեծի ենթարկվելուց հետո ենթարկվել է անմարդկային դաժան վերաբերմունքի, որովհետև շտաբօգնություն չեն կանչել տևական ժամանակ։ Պատկերացրեք, այդ վիճակում անձին տարել են կալանքի հարցի քննարկման, երբ որ դատավորը տեսել է ինչ վիճակում է դուժողը գտնվում, ասել է, որ Արմեն Աղաջանյանը չի կարողացել այլևս դատական նիստին մասնակցել, այդ վիճակով դատավորը, դատական նիստը հետաձգել է, և մայրը, երբ որ իրեն ուղեկցել են, մայրը տեսել է, թե Արմեն Աղաջանյանը ինչ վիճակում է, ընդուպ մայրն է այդ վնասվածքը բուժել, ու քրեակատարողական հիմնարկի հոգեբուժն է եկե փորձե Արմեն Աղաջանյանի մարմնական վնասվածքները արձանագրելու։ Այսինքն այն անձը, այն մարմինը, ով որ նման իրավասություն չի ունեցել։ Եվ ի վերջո իրականում շատ այս գործով մենք փուլեր անցանք, անարտարություններ հաղթահարեցինք, ի վերջո վճռապետ դատարանի որոշումից հետո վերաքննիչ դատարանը վերահաստատեց, որ Արմեն Աղաջանյանի նկատմամբ ոչ միայն ֆիզիկական վնասվածք է տեղ ունեցել, այլ նաև հոգեբանական, և պարտադիր չէ, որ անձի նկատմամբ հոգեբանական փորձագնություն նշանակված լիներ, քանի որ անձը ինքնասպան է եղել և հնարավոր չի եղել դուժողի նկատմամբ հոգեբանական փորձագնություն նշանակվեր, պարզվեր այդ գործողությունների արդյունքում անձը հնարավոր էր հոգեբանական տառապանքի ենթարկվեր, թե ոչ։ Ես կարող եմ դեպքեր նկարագրել, թե Մարտի Մեկյան դեպքերից 2008 թվականի, թե դրանից հետո հաջորդող հանրավակների ժամանակ, նույն այս 2018 թվականի ժամանակ, կամ երբ որ Սասնակ ծառայերը բարեկապահական գունդ էին գրավել, այդ ժամանակ իրականում լրագրողների նկատմամբ եղել են բռնություններ, ընդտուպ լուսացայնային նռնակներ են լրագրողների վրա նետել, լրագրողները մարմնական վնասվածքներ են ստացել, այս լույսի ներքո է կարող է դիտարկվել որպես երրորդ հոդվածով պաշտպանված իրավունք, որովհետև
հավաքների ժամանակ նաև պետությունը պետք է միջոցներ ձեռնարկի, ընդդուպ երբ որ անձ բեջե կախված նշված է, որ լրագրողը հատուկ հավաքում են մի տեղ և լրագրողների վրա լուսաձայնային նռնակներ են նետում, այս պարակայում է հավաքների ժամանակ, էլի մենք գործունենք պետական պաշտոնատար անձանց հետ, որովհետև լուսաձայնային նռնակները կիրառվել է ոստիկանության ուժերի կողմից, և այստեղ էլ հավաքների ազատության խախտումից զուտ նաև կարող է դիտարկվել 3-րդ հոդվածով պաշտպանված իրավունքը, նաև 2018 թվականի դեպքերի ժամանակ շատ եղել, երբ որ լրագրողները մարմնական վնասվածքներ են ստացել, իրականում դա էլ է համարվում, դա կարելի ասել ուղակի դիտավորությունը, հիմա ես այս պահին, քանի որ այդ քրեական գործունյութերին ծանոթ չեմ, բայց նաև դա էլ է պետք է պաշտպանվի պետության կողմից, և նաև 3-րդ հոդվածի լույսի ներքո է դիտարկվում որպես դաժան արժանապատվությունը նվաստացնող վերաբերմունք։ Նաև եղել է հարավակների ժամանակ, երբ որ լրագրողներ են ձերբակալվել, բերման են ենթարկվել, բերման ենթարկելու ժամանակ վերաբերմունքը ոստիկանական բաժիններում ինչ ընտածակարգով է ընտածել, որովհետև 2018 թվականի հեղափոխության օրերին նաև ես իշկան գիտեմ լրագրողները են եղել բերման ենթարկված, ընդդուպ երբ որ նրանք բեջ են կրել կամ ինչ-որ ձևով նշված է եղել, որ նրանք զանգվածային լրատվության միջոցի ներկայացուցիչներ են։ Կոնվենցիան ասում է, որ ուժեղ ցավ պետք է ստացած լինես, այդ իսկ պատճառով այդ ցավի ուժգնության վրա հիմնականում խաղում են, և հոդվածով ասում է ֆիզիկական կամ հոգեբանական ուժեղ ցավ, այսինքն հոգեբանական տառապանքի դեպքում արդեն դա հոգեբաններ չունենք, չէ՞, մասնագից հոգեբանները այնտեղ բանով համապատասխան ընտածակարգեր կա, շատ հեշտությամբ հնարավոր է պարզել անձի հոգեբանական վիճակը, ուժեղ ցավ է եղել, իրականում հոգեբանները միայն չեն կարող եզրակացություն տալ, որ տուժողը ենթարկվել է հոգեբանական տառապանքի, թե չէ, այնտեղ ասում է, որ Ստամբուլյան արձանագրությունով պետք է փորձարկնությունը իրականացվի, Ստամբուլյան արձանագրությունը դա Ստամբուլյան կոնվենցիան չէ, Ստամբուլյան արձանագրությունը ինքը փաստաթուղթ գոյություն ունի, հենց խոշտանգումների զոհերի վերականգնողական ինքը փաստաթուղթ է բժիշկների, հոգեբանների, դատավորների համար, ովքեր որ խոշտանգման գործ են քննում, այդ փաստաթուղթով առաջնորդվեն, հիմնականում Ստամբուլյան արձանագրությունը ինքը բժշկական փաստաթուղթ է, երբ որ աշխատում են իրավաբանը, բժիշկը, հոգեբանը և վերջնական եզրակացությունը տալիս է հոգեբուժը, անձի նկատմամբ հոգեբանական տառապանք եղել է, թե ոչ, նույնիսկ 12 տարի անց, երբ որ անձը ենթարկվում է խոշտանգման, հնարավոր է այդ արձանագրությունով պարզել հոգեբանական տառապանք անձի մոտ առկա է, թե ոչ, որովհետև տեսեք, երբ որ խոշտանգում է տեղ ունենում, մարմնական վնասվածքներ է լինում, քերծվածքները բուժվում են, բայց սկսվում է անձի մոտ, քանի որ հոգեբանության հետ է կապված այդ ֆիզիկական վնասվածքները, տառապանքը, ինքը սկսվում է անձի արդեն ներքին օրգանների ախտահարում տեղ ունենալ, կարող է հենց երբ որ անձը անցնում է դատաբժշկական փորձարկնության, ասենք դեպքից 10 օր կամ մի ամիս հետո, ներքին օրգանների ախտահարում չի ցույց տալիս, բայց երբ որ ասենք մի տարի է անցել, սկսվում է տուժողի մոտ ներքին օրգանների, սիրտանոթային համակարգի, չգիտեմ, մկանային խնդիրներ կամ ողնաշարի հետ կապված խնդիրներ, ես մի հատ գործ ունեի, իդեպ այդ տուժողը բան էր, էլի Գյումրիից էր, երբ որ բան Երևանում իր նկատմամբ բռնություն էին գործադրել, դեպքից մի տարի անց նոր տուժողի մոտ ողնաշարի հետ կապված խնդիրներ է առաջացել, երբ որ քրեակատարողական հիմնարկի բժիշկը ուսումնասիրել է, ասել է կամ դու մեքենայի տակ ես ընկել, կամ էլ ուժեղ հարված են հասցրել ողնաշարիդ, իսկ երբ որ տուժողը դատաբժշկական փորձաքննության է անցել, որևէ այս հարցերը քննության առարկա չի դարձվել, թե նույն գիշերամիզություն է սկսվում անձի մոտ,
տարբեր ֆիզիոլոգիական խախտումներ է անձի մոտ սկսվում, երբ որ անձը ենթարկվում է անմարդկային վերաբերմունքի, այսինքն ինչի են ասում, որ պարտադիր չէ, որ մարդու մոտ ֆիզիկական վնասված լինի քերծվածներ։ Այդ ամեն ինչը շատ հեշտությամբ դեպքի տևողության հետ կապված հնարավոր է բացահայտել, թե անձի մոտ ինչ վնասվածներ կամ ֆիզիոլոգիական ինչ խախտումներ կարող են տեղի ունենալ։ Իրականում թեման շատ մի քիչ բարդ է, իրավապան կամ հոգեպան, որ հոգեպան կամ իրավապան չես, դժվար է այս ամեն ինչը վերապրել, իրականում մեր համար էլ է դժվար, որովհետև մասնագիտական այրում գոյություն ունի, երբ որ դու անընդհատ խոշտանգման զոհերի հետ ես աշխատում, ու չգիտեմ ինչի այնպես ստացվեց, որ ես, երբ որ սկսեցի խոշտանգման գործերով զբաղվել, անընդհատ մեկ-մեկին ներկայացնում եմ, որ ես խոշտանգման գործերով եմ զբաղվում, ու հիմա շատ գործեր ես ունեմ խոշտանգումների, որը թե 2018-ից առաջ է, թե 2019-ից հետո են, թե վերջերս է տեղ ունեցել, այսինքն տարբեր ձևերով, տարբեր իմ տուժողների մոտ տարբեր ախտանիշեր են առաջ գալիս, դրա համար ինձ մանրամասնորեն բժիշկ չլինելով ես կարող եմ ներկայացնել։ Եթե առաջի մասով է մեղադրանքը առաջադրված, այսինքն խմբի կազմով չի իրականացվել, 4, իսկ եթե խմբի կազմով է այդ բռնությունը գործադրվել, ընդհուպ մինչև 8 տարի ազատազրկում է նախատեսվում խոշտանգում գործադրելու համար, բայց ցավոք սրդի, քանի որ մենք հիմա չունենք քրեականացված վատ վերաբերմունքը, այսինքն երբ որ դու ասենք հազատուլ ես հայտարում քրեակատարողական հիմնարկում և քեզ շատ վատ խուց են տանում, երբ որ պատերը խոնավ է և տարական պայմանները բացակայում են, այդ ժամանակ դու հնարավորություն չունես ասելու, որ ես վատ վերաբերմունքի եմ ենթարկվել, ասենք ինչ-որ անձի կամ պաշտոնյայի ենթարկի քրեական պատասխանատվության, բայց երբ որ տուժողը գնա հասնի եվրոպական դատարան, եվրոպական դատարանը 3-րդ հոդվածի լույսի ներքո կարող է իրավունքի խախտում համարել։ Պատժի նպատակը պետք է սոցիալական արտահայտություն է լինում, որ ոչ թե դու բանեն ես իրան 10 տարի տանես նստեցնես, իրականում ուղվելն է լինում պատժի նպատակը, որ այդ անպատժելության մթնոլորտի բացառումն է լինում, որ պետությունը պետք է զրո հանդուրժողականություն ցուցաբերի, իշքան դու հանդուրժում ես խոշտանգում գործադրողներին, այդքան ոստիկանները, երբ որ ոստիկանը բռնություն է կիրառում, չի պատժվում, իր կոլեգան տեսնում է, չէ, ասում է ծեցեց, ոչ մի բան չեղավ, ես է որ ծեցեմ, ինձ էլ բան չի լինի, այսինքն ոչ թե այդ 7 տարին կամ 8 տարին է նպատակը, այլ այդ արարքի բացառումն է, որ բոլորի մոտ լինի համոզմունք, որ խոշտանգումները ինքը համարվում է բացարձակ իրավունք և պետք չի ինչ-որ ձևով հանդուրժես, իրականում ես գործ ունեցա, երբ որ ոստիկանության բաժնում տուժողին ծեծի էին ենթարկել, նույն ոստիկանության բաժնի պետը լինելով իր սենյակում այդ ամեն ինչին լսե և իմացել է, որ խոշտանգում է տեղ ունեցել, սակայն որևէ միջամտություն չի կործադրել այդ ամեն ինչը կանխելու համար։ Ծեծող ոստիկաններին մեղադրանք առաջադրեցին խոշտանգումով, իսկ ոստիկանության պետին լիազորությունների անցումով, այսինքն պետի նկատմամբ խոշտանգման մեղադրանք չառաջադրվեց։ Նաև ինձ հուշում եմ, որ մենք շուտ պետք է ավարտենք, մի երկու բառ էլ անդրադառնամ ֆիզիկական վնասվածների արձանագրմանը, մասնավորապես դա վերաբերվում է լուսանկարահանումների, մանավանդ եթե դուք լրագրողներ եք, այդ մասով ձեզ ավելի կհետաքրքրի, որովհետև զոհերի մոտ հատուկ ընտածակարգ կա վնասվածները արձանագրելու, այնտեղ տալիս է նույն թե ինչ ձևի պետք է ֆոտո լուսանկարանում կատարեն, այո, այդ էթիկայի կանոններից ելնելով պետք է դեմքը չհրապարակվի, նաև պետք է
սանտիմետրով չափումներ իրականացվի, նույն օրվա հետ կապված, դու որպես ապացույց, ինչպես պետք է ապացուցես, որ դա այդ օրվա վնասվածն է, հնարավոր է լրագրողի կամ լուսանկարողի կողմից ինչ-որ լրագրողական հնարքներ օգտագործեն, որ օր ամիս կամ հեռախոս պահեն, որ դա այդ օրվա ֆիքսված արձանագրությունն է, որովհետև մենք խնդիրներ ենք ունենում լրագրողների մասով, երբ որ վնասվածքը արձանագրված է, բայց նախաքննական մարմինը ասում է, որ որևէ ձևով չեք ապացուցում, որ դա այդ օրվա վնասվածքն արձանագրված, դրա համար շատ կարևոր է, որ խոշտանգման գործերով այդ ապացույցները օրենքին համապատասխան ձեր բերվի, որ հետագայում օգտագործվի որպես ապացույց, մանավանդ եթե այն լրագրողները, ովքեր որ խոշտանգման գործերով դատական նիստեր են լուսաբանում կամ հետաքրքրված են, իրականում այս ֆոտո լուսանկարանում ինքը մի օրվա թեմա է, որը կարելի է անդրադառնալ, նույն այս լուսանկարանման ընթացակարգերը սահմանում է Ստամբուլյան արձանագրությունով, Ստամբուլյան արձանագրությունում հստակ գրված է, թե ինչ ընթացակարգով պետք է այդ մարմնական վնասվածքները արձանագրվի, լուսանկարահանվի, այնտեղ էթիկայի կանոններ է նախատեսված լրագրողների համար ու ֆոտոլրագրողների, որ պետք է դեմքը չլուսանկարահանվի, քանի որ ցանկացած գործողություն զոհի հետ կարող է դժողի մոտ կգնա զոհացում առաջացնել, եւ երևի այս կանա։